Թբիլիսիում Վախթան Գորգասալի հրապարակի հարավ-արևմտյան անկյունում Վրաստանում հայկական ամենահին եկեղեցին է Վիրահայոց թեմի առաջնորդանիս Սուրբ Գևորգը։ Եկեղեցու բակում տոնակատարություն է։ Թբիլիսիում հավաքված վիրահայերի համար Խաչվերածը կրկնակի տոն է։ Սա վերջին արարողությունն է այս եկեղեցում։ Այսօրվանից այն փակ է կապիտալ վերանորոգման համար։ Այսօր սկսվում է հայության պատմության մի մեծ սկիզբ, որովհետև հնարավորություն է տրված ժողովրդին Թբիլիսի հայությանը իր պատմաճարտարապետական կոթողները վերականգնել։ Նարիկալ ամրոցի ստորոտին 631 թվականին կառուցված վանքի գլխով ինչ ասես չի անցել։ Էլ մոնղոլական արշավանք էլ Շահ Աբասի կողմից գրավում, երկար ժամանակ այս պատերի ներսում մուսուլմաններ են ապրել, հետո էլ աղա Մուհամեդ խանն այն հրիմատնել, և միայն 18-րդ դարում է Սուրբ Գևորգը նորից հայերին դարձել։ Այդ օրվանից եկեղեցին ժամանակ առ ժամանակ վերանորոգվել է, կապիտալ վերանորոգում է անցել 100 տարի առաջ։ Ժամանակն ու ստորգետնյա ջրերը, սակայն, հասցրել են թուլացնել եկեղեցու հիմքերը, քանդել աղյուսե պատերը, քայքայել որմնանկարները, որոնք ի դեպ բացառիկ են։ Ունիկալ սրբապատկերներ կան Հովնաթանյաների ընտանիքի վրձնին պատկանող, Գևոր Բաշինջարյան, և այդ ամբողջը կվերանորոգվի։ Սուրբ Գևորգի բակում ընթաղված Սայաթ Նովան, զորավարներ Միքայել Լորիս Մելիքովը, Արշակ Տերղուկասովը, Իվան Լազարևն ու Բեյբուտ Շելկովնիկովը։ Առաջնորդանիստ եկեղեցու վերականգնման նախագիծը Վիրահայոց թեմը 2 տարի առաջ էր պատրաստել, հետո Սուրբ Գևորգ եկեղեցու վերանորոգման հիմնադրամն էր ստեղծել ու տարբեր երկրների ու ազգությունների բարերարների օգնությամբ միջոցներ հավաքել։ Եկեղեցին վերանորոգելու են վրացի մասնագետները։ Նոր նախագծի համաձայն Սուրբ Գևորգի հիմքը ջրակայուն է լինելու, պատերն ամրացվելու են, իսկ տաճարին ոչ հատուկ գաջապատ արտաքինը փոխվելու է։ Եկեղեցու կապիտալ վերանորոգումը 2 տարի կտևի։ Սուրբ Գևորգը վերջին տարիներին Վրաստանում վերակառուցվող 46-րդ հայկական եկեղեցին է։ Ախոխալակի շրջանում, Նինոցմինդայի շրջանում, Ախալսիքեյում, Ասպինզայում, Ցալկայում, Մարնեուլիում, Թետրիցխարոյում կառուցվեցին և վերակառուցվեցին հայկական եկեղեցիները։ Այդպիսի ալիք վերջի 8 տարվա ընթացքում Վրաստանում չի եղել։ Այսօրվա դրությամբ Վրաստանում ավելի քան 40 գործող և 300 չգործող հայկական վանքեր կան։ Վիրահայոց թեմի հաջորդ առաջադրանքը կլինի Թբիլիսիի Սուրբ Նշան եկեղեցու վերանորոգումը։ Ցոլնե Միքայելյան, Գիվի Պեյ Գրիշվիլի, ժամը լրատվական։